Դուք դիտում եք Զինուժի հատուկ թողարկումը բարի երեկո։ Արցախյան պատերազմի զարգացումների մասին պատմող հիմնական թեմաներին ծանոթացեք նախամարոտ։ Հրադադարի փոխարեն թեժ մարտեր արցախա-ադրբեջանական ճակատում հակառակորդն արդեն երրորդ անգամ է խախտում մարդասիրական հրադադարի պայմանավորվածությունը։ Արցախի հարավային գոտու դարպասների պաշտպանները Զինուժի հատուկ ռեպորտաժը հայրենական պատերազմի հերոս տղաների մասին։ Պահեստազորայինները առաջնագիծ մեկնելու նախորդին ռեպորտաժ զին պատրաստության վերջին պարապմունքներից։ Եվ մինչ Հայոց բանակն առաջին գծում կատաղի դիմակայում է ճշնամուն, աշխարհի հայերը Արցախի միջազգային ճանաչման պայքար են մղում։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, սա մի նոր սարդարապատ է, և մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի, և այդ նպատակի անունն է հաղթանակ։ Հանուն հայրենիքի, հանուն մեր ապագայի։ Հաղթանակը, բացառապես հաղթանակն է այն ավարտը, որ մենք պատկերացնում ենք այս պայքարի վերջում։ Եվ այսպես պատերազմի 30-րդ օրն արդեն երրորդ անգամ Միացյալ Նահանգների միջնորդությամբ և ԵՀԿ Միսկի խմբի համանախագահների մասնակցությամբ Արցախյան ռազմաճակատում մարդասիրական հրադադարի պայմանավորվածություն է ձեռք բերվում։ Առավոտյան հակառակորդն ընդամենը մի քանի րոպեով դադարեցրել է կրակը, այդ ժամանակ օգտագործելով հայկական կողմին հրադադարը խախտելու շինծու մեղադրանքներ սարքելու և տարածելու համար։ Կեսօրին ադրբեջանական զինուժը հրետակոծել է հայկական դիրքերը, խաղաղ բնակավայրերը, ինչպես նաև հարձակում սկսել հարավարևելյան ուղղությամբ։ Ծանր մարտերի ընթացքում պաշտպանության բանակը կասեցրել է թշնամու գրողները, օրվա ռազմական քրոնիկոնը մեր տեսանյութում։ Միացյալ Նահանգների միջնորդությամբ և ԵԱՀԿ Միսկի խմբի նախաձեռնությամբ հայկական ու ադրբեջանական կողմերը հրադադար հաստատելու մասին պայմանավորվածություն են ձեռք բերել։ Հումանիտար հրադադարն ուժի մեջ է մտել հոկտեմբերի 26-ին առավոտյան 8:00-ից։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը դեռևս 8:00-ին չլրացած շտապել է հայկական կողմին մեղադրել հրադադարը կոպտորեն խախտելու մեջ, նշելով, թե հայկական ուժերը հարավային ուղությամբ հրետակոծության են ենթարկում ադրբեջանական դիրքերը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը շեշտել է, որ ադրբեջանական կողմի այս հայտարարությունները ակնհայտ սադրիչ բնույթ ունեն, եւս մեկ անգամ ընդգծելով, որ հայկական կողմը խստորեն պահպանել է ժամը 8:00-ից սահմանված հումանիտար հրադադարի ռեժիմը։ Պաշտպանության նախարարությունը կարևորում է հրադադարի ռեժիմի պահպանման հստակ պարամետրերի շուտափույթ ներդրումն ու կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ ռազմագերիների եւ պահվող այլ անձանց, ինչպես նաեւ զոհվածների մարմինների փոխանակման գործընթացի մեկնարկը։ Հրադադարի հաստատումից րոպեներ անց ադրբեջանական կողմը նորից վերսկսել է ռազմական ագրեսիան, ժամը 8:45-ի սահմանված հակառակորդը հրետանային գրակ է վարել Արցախի հյուսիսարևելյան մարտական դիրքերի ուղությամբ։ Հերթական խախտումը գրանցվել է ժամը 9:10-ի սահմաններում։ Հակառակորդը թիրախավորել է հարավարևելյան ուղությամբ դիրքերը, արձակելով 5 հրետանային արկ։ Ավելի ուշ ադրբեջանական ուժերը հարձակում են ձեռնարկել հարավարևելյան հատվածում տեղակայված զորամասերից մեկի առաջնագծի ուղությամբ, շարունակելով հրետակոծել նաև խաղաղ բնակավայրերը։ Հակառակորդը Սմերջ տիպի համազարգային գրակի ռեակտիվ համակարգից հրթիռ է արձակել Մարտունու շրջանի Զարդարաշեն գյուղի ուղությամբ։ Ծանր մարտեր են ընթացել։ Շուշան Ստեփանյանը տեղեկացրել է, որ ժամը 17-ից Արցախի սահմանի երկայնքով գրակի խստությունը կտրուկ մեծացել է։ Հակառակորդը պաշտպանության բանակի դիրքերի ուղությամբ կիրառել է փողային և ռեակտիվ հրետանի, նաև տանկեր։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները պաշտպանական մարտեր են մղել թշնամական ուժերի գրոհները կասեցնելու և վերջինիս ետ շպրտելու համար։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմից էլ հայտնում են, որ խաղաղ բնակավայրերի հրթիռակոծության հետևանքով Ասկերանի շրջանի Ավետարանոց գյուղում զոհվել է քաղաքացիական մեկ անձ, եւս երկուսը վիրավորվել են։ Լաուրա Մամյան, Զինուժ։ Առավոտյան ժամը 7:10-ից ադրբեջանական զորքերը հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկայնքով։ Ադրբեջանական կողմը ակտիվ հրետակոծություն է սկսել, թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրերը, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Պատերազմն հայտարար, պատերազմը ստմնական է։ Գնա։ Մենք պիտի հաղթենք, որովհետև
Հայրենական պատերազմում արցախա-ադրբեջանական ուժերի դեմ մարտնչող զինվորներն ու պահեստազորայինները հերոսաբար պաշտպանում են Արցախի հարավային գոտու դարպասները։ Մարտական ու հաղթական տրամադրված քաջերիների հետ Դավիթ Դավթյանն է զրուցել։ Սա ամենահայտնի թեժուղություններից մեկն է Արցախի հարավարևմտյան ուղությունը։ Հենց այստեղ երկու անոթաչու է՝ ընկել, պայթել։ Մեր տղաները հենց այստեղ շարունակում են իրենց ծառայությունը, սպասում են հակառակորդին, ջախջախում եւ ոչնչացնում նրանց դիվերսիոն խմբերը։ Խոցել ենք ճշտամու տեխնիկան, ոչնչացրել ենք ընդհանի ուժը։ Ամեն ինչ ըստ կարգի, ուզեի ասել, որ հանգիստ լինեն, այստեղ ամեն ինչ նորմալ է։ Պատրաստ ենք կանգնեցնել բոլորին մեր հայրենիքի չմտնելու համար, թող չվախենան, միշտ ստեղ ենք, ապահով ենք, լավ ենք։ Այս պահին էլ Հրադադարի պայմաններում հակառակորդը շարունակում է կիրառել անօթաչու թռչող սարքեր եւ հետախուզական նշանակության եւ հարվածային։ Եղել է առաջի օրը գրող, հարցակում են կատարել, պետերները թողել ու փախել են։ Ստեղում խոտ տված վիճակում թողել փախել են։ Պաճառել են կորուսներ իրաց մեծ թվով, շատ զոհեր ունեն, սաղ թողել փախել են, ոչ մեկին չի օգնի, վիրավորներին չեն օգնի։ Միամուր ուժերով, հրամատարներով, սաղով, ընկերովի, սաղ ուժերով հաղթել ենք իրաց։ Հայպես են կրվել, այ միշտ պիտի կրի էլի։ Միանշանակ եթե հայենք, պիտի հաղթենք։ Հաղթելու ենք։ Այսօր ողջ հայ ժողովրդի համար ճակատագրական պահ է։ Բոլորս ոտի ենք ելել։ Մենք պաշտպանում ենք մեր հայրենիքը։ Մենք պաշտպանում ենք մեր հողը։ Շատ կարևոր է, որ մենք այսօր բոլորս իրար թիկուն կանգնենք, հայ զինվոր, հայրենիքի ճակատագիրը ձեր ձեռքում է։ Եվ ոչ միայն հայ զինվորի, մենք բոլորս պետք է գնանք, կարողա կամավորական, կարողա չգիտեմ ինչպիսի հնարավորություններ ունենանք, որ մեր ժողովրդին մենք ծառայենք, տղերք, հայրենիքը ձեր կարիքը ունի։ Հակառակորդը հերթական երեսպարտ կեղծիքն է համացանց նետել այս անգամ պաշտպանական գերատեսչության մակարդակով, իբր հայկական կողմն է խախտել Հրադադարը։ Սակայն, ինչպես միշտ, ադրբեջանական սուտը հենց ջրի երեսին է։ Փաստերի ժամանակագրությունն ու հակառակորդի քայլերի հաջորդականության համադրումը հեշտությամբ դիմակազերծում է ադրբեջանական հերթական խաբեությունը։ Ադրբեջանի իր սադրիչ գործելավոճով փայլեց նաև Հրադադար համար 3-ի ժամանակ։ Միացյալ Նահանգներում հումանիտար Հրադադարի մասին պայմանավորվածություն ձեռք բերելուց հետո, որն ուժի մեջ պետք է մտներ հոկտեմբերի 26-ին առավոտյան ժամը 8-ին, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը դեռևս ժամը 8-ը չեկած շտապեց հայկական կողմին մեղադրել Հրադադարը կոպտորեն խախտելու մեջ, սակայն ռոպեներ անց հեռացրեց այդ տեղեկությունը եւ նորից տեղադրեց արդեն ժամը 8:06 ռոպեին։ Ուշագրավ է և տրամաբանական, որ եթե անգամ հայկական կողմից Հրադադարի խախտում եղել է ժամը 8-ից սկսած, ապա առնվազն գոնե 5-ից 10 րոպե էր հարկավոր այդ մասին զեկուցելու, հաղորդագրության տեքստը գրելու, այն վերադասների հետ համաձայնեցնելու, տարբեր լեզուներով թարգմանելու և վերջապես հրապարակելու համար։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը վաղուց էր պատրաստել իր ապատեղեկատվական տեքստը, ինչն էլ ևս մեկ անգամ վկայում է. Թշնամին պատրաստ և տրամադրված չէ Հրադադարին, և հայկական կողմին ուղղված իր բոլոր մեղադրանքները շինծու են և ստահոտ։ Հրշտունի, Զինուժ։ Հայրենիքի պաշտպանությանը զինվորագրվելու գործընթացը շարունակվում է։ Տավուշի մարզի պահեստազորայինները նախքան առաջնագծի տղաների պայքարին միանալը նախ մարզումների են մասնակցում և վերապատրաստվում։ Հաշված ժամերից մեր հաջորդ ռեպորտաժի հերոսները թշնամու ծրագրերը տապալելու հնարքները սերտած ու ռազմական գիտելիքներով զինված կմեկնեն ճակատ։ Հովանես Պարաշյանն է ներկայացնում։ Աշխատում եք այդ սկզբունքով։ Հայրենիքի սահմաններն ամուր պահելու պատրաստակամությամբ ու մարտական տրամադրությամբ տավուշցիներից կազմված համայնքային կամավորական ջոկատները պատրաստվում են մեկնել արցախյան ռազմաճակատ։ Մինչև այդ զինվորական գիտելիքներն ու հմտություններն են վերհիշում, որ իրավիճակում ինչպես պետք է գործել մարտավարական ինչ հնարքներով։ Ավելի շատ վեր ենք հիշում, արդեն գիտենք բոլորս, բոլոր ուսումնական վարժություններ, կրակել, մարտավարություն։ Շատ ման եթե մոռացել ենք մեր հմուտ
զինվորական սպանները բարձր դասի, մեզ շատ իրանց հմտությունները փոխանցում է։ Միասնական ուժերով պետք է հաղթել թշնամուն, այս գաղափարի շուրջ են համախմբված բոլորը, քաջ գիտակցելով։ Օրհասական այս պահին մեկ բռունցք դարձած պետք է պայքարել հանուն ներկա ու գալիք սերունդների խաղաղ ապագայի, հանուն պատմական արդարության հաղթանակի։ Ամեն մի հայ մարդու պարտավորությունն է, որ պաշտպանի եւ սահմանը, եւ ընտանիքը, եւ մեր ժողովրդին։ Վարչապետի պարոն Փաշինյանի կոչը լսել ենք, հավաքվել ենք, կամավորեկել ենք, որ մենք էլ մեր ազգի համար ինչ-որ մի օգուտ տանք, պաշտպանենք մեր ազգը։ Պետք է պաշտպանենք մեր երկիրը, ուրիշ ոչ մի տարբերակ չկա։ Ոչ մի քայլ հետ սկզբունքով։ Տրամադրություններն ստեղն է, մարտական ենք տրամադրված ու հաղթելու ենք։ Շարքում քիչ չեն արտերկրից վերադարձած տավուշցիները, հայրենիքի կանչով ու վարչապետի մարտակոչով Ժորան ու Արգամը վարկյան անգամ չմտածելով Ռուսաստանից Հայաստան են եկել զինվորագրվելու առաքելությամբ։ Բոլորս էլ տեսնում ենք, որ ինչա կատարվում մեր երկրում ու դրա համար եկել ենք։ Հաղթելու ենք էտի մետի միանշանակավոր։ Գրեթե բոլորը սահմանամերձ համայնքներից են, շատերն էլ մեկ անգամ արդեն անցել են պատերազմի միջով։ Մեզ բաժին հասած հակառակորդի տեսակն ու վարքագիծը լավ գիտեն։ Մասնակցել ենք նաև մինչև 94 թվական եղած մարտական գործողություններին։ Այսօր էլ նորից բաժինը հասել, որ պետք է պաշտպանենք մեր սահմանները, մեր հողը, մեր ջուրը, մեր հայրենիքը։ Ես կցանկանամ, որ բոլորը անհատապես իրանց ներուժը դնեն այս գործում, հանուն մեր հայրենի հողի, հանուն մեր հայրենիքի։ Բոլորս ոգևորված ենք ու շատ ենք շտապում լինել մարտի դաշտում։ Մենք էլ ենք ուզում մեր զինվորների կողքին լինենք ու պատրաստ ենք եւ գնալու ենք հայրենի հողը պաշտպանելու։ Վահրամը կամավորական ջոկատներից մեկի հրամանատարն է, հաղթանակ գյուղի վարչական ղեկավարը։ 90-ականների արցախյան պատերազմում հորն է կորցրել, տարիներ առաջ էլ մարտական խնդիր կատարելիս դիրքերում եղբայրն է զոհվել, ու այսօր ավելի քան համոզված է, այնինչ գծված է արյամբ, ջնջել հնարավոր չէ։ Զոհված ընկերների ու հարազատների կիսատ թողած գործը շարունակելու, սահմաններն անառիկ պահելու իրենց հերթն է։ Գիրանք չունենք ոչ մի թիս հող տալու թշնամուն, մենք թշնամուն պատրաստ ենք ճաղջախելու եւ այսօր ապացույցները, փաստ ապացույցները կան, որ ճաղջախում է թշնամին։ Հովանես Պարաշյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Այսպես պահելու եք, ոնց որ հիմա։ Քնապարկեր, անձրևանոցներ, քողարկման ցանցեր, գյումրեցիները նույնպես լցված են ամեն ինչ առաջնագծի զինվորի ու Արցախի համար համահայկական նախաձեռնությանը։ Ընդ որում Հայաստանի մշակութային մայրաքաղաքը ոչ միայն թիկունքից է զորավիկ լինում Արցախին, այլև իր զավակներին է ճանապարհում ռազմաճակատ։ Ռեպորտաժ Գյումրիից։ Սեպտեմբերի 27-ից հետո ամենվոք յուրականչուր հայ միայն ու միայն մտածում է Արցախի ու զինվորի մասին։ Զինվորագրվում ու կամավորագրվում են թե ռազմաճակատ մեկնելու եւ թե թիկունքում ինչ-որ աշխատանքների մասնակցելու համար։ Եթե դու ցանկանում ես, որ միանաս թիկունքին ու թիկունքը ամուր պահես, ուրեմն պետք է անես այն, ինչ որ հնարավոր է ու ուժերիդ քեզ թույլ են տալիս։ Այս պահին մենք կարողանում ենք օգնել սրանով մեր զինվորներին, որ աշանի լինենք նրանց, բայց եթե պետք լինի, մեր կարիք լինի, երևի այստեղ յուրաքանչյուրս էլ կվերցնենք զենք և կգնանք նրանց կողքը կրվելու։ Շիրակի մարզի համայնք ու քաղաք լցված են հաղթանակի գործին։ Թոշակառուներ ու արվեստագետներ, տնտեսագետներ, մանկավարժներ ու աշակերտներ բոլորը համախմբվել են հանուն մեկ նպատակի։ Նպատակ ունենք, որ հաղթելու ենք, սա է մեր միակ նպատակը։ Ու մենք երբեք մեր պապենական հողերը չենք թույլ տվել, որ թշնամին հանգարց ոտնակով անի ու գրավի։ Իսկ այդ գրավելը թուրքի համար մեծ երազանք է, որ այդպես երազանք էլ կթողնենք մնա, չենք թողնի, որ դա իրականություն դառնա։
Միտեղում հավաքագրում են քնապարկեր, անձրևանոցներ, անկողնային պարագաներ, վիրակապեր են կարում հոսպիտալների համար, մյուսում պաշտպանական ցանցեր գործում ու հավաքում։ Քողարկող ցանցերի գործումը հերթականներից է, եւ սա դեռ միայն սկիզբն է։ Բոլորս վստահ ենք, որ այնպիսի հզոր բանակ, ինչպիսին մենք ունենք, պարտավոր է ունենալ նաեւ հզոր թիկունք։ Ու հզորը թերևս մեր պարագային մի քիչ շատ հնչեղ է, պես բոլոր դեպքերում անում ենք հնարավորինը, որ արժանի լինենք մեր տղաների կողքին գոնե նրանց շնչածոտը շնչելու, խոնարհվում եմ մեր բանակի առաջ զինվորից սկսած մինչև գեներալ ու մյուսները։ Մենք հաղթելու ենք, անպայման հաղթելու ենք։ Բանակը կարիք ունի ոչ միայն թիկունքում մարտնչողների, այլև կամավորների, ովքեր առաջնագծում զինվորների կողքին ծառայություն կտանեն։ Առաջնագծից հերթափոխ կատարած կամավորականների ջոկատը հավաքագրելով ու համալրելով իր շարքերը կրկին շտապում է վերադառնալ ռազմաճակատ։ Մենք պարտավոր ենք բոլորս մեր հայրենիքը, մեր սրբողը պաշտպանելու, որովհետև հազար ու քի ֆիդայիններ մենք արյուն ենք ընդեղ թափվել։ Մենք չունենք որևէ բան տալու։ Մերն է, մենք պետք է պաշտպանենք։ Ազատամարտիկ ներկայում կամավորական ջոկատի հրամանատար Սենի Գրիգորյանը անցել է աղվանական ու Ղարաբաղի առաջին պատերազմները, ստացել ծանր վիրավորումներ, բայց հայրենիքի կանչը ամեն ինչից վեր է դասում։ Մեր բոլոր զինվորները, մեր բոլոր կամավորականները ոգի ունեն, աշխարհը չունի, չկա այդպես ոգի այլ ազգերի մեջ։ Մեր ոգին Աստված է տվել, անպարտելի ոգի։ Բոլորն այսօր ջոկատն են համալրում եւ սա շատ ոգեկոչող է, սա ամեն ինչը եւ ոգեշնչող է մեր բոլորի համար, սա պիտի լինի շարունակական, այնքան ժամանակ, մինչև չի հաստատվի համատարած խաղաղություն։ Բոլորը պետք է ամրագրվեն ու գնան։ Այդպես կապ չունի։ Այսօր ես ունեմ 17 տարեկան, արդեն 18 տարին ինտեղ են հելելա, որ ինքն է դա։ Տանելու եմ հետս, պետք է գա ինտեղ են իմ կողը պետք է լինի։ Ես հետ չեմ պահելու։ Որ իմանա հայոց հոգին ինչ է։ Երիտասարդների միջի հոգին կրակ է։ Կրակ, որ նոր անպարտելի կրակ է։ Ես բարդան երիտասարդ երեխանցուս, որ մարդական դաշտ են գալում, որ այստեղից են օգնում, որից է բանով, այս կամ երեխանցեն էլ մեր կողին են, նամակներ են գրում, որից է մի սիգարետի ուղարկում են, դրանից ավելի ես, որպես շնշում ավելի ես, բարդովեն Պերվի դաշտ առաջնագիծ անմայ նման առաջ ես գնում։ Անպարտ հայի ոգին դեռ սարեր է շուրջ տալու ու հրադադար պարտադրելու։ Ամեն ինչ կախված է յուրականչուրիցս։ Հաղթելու ենք։ Հարություն Չակմիշյան, Զինուժ։ Սիրելի հայրենակիցներ, մենք խաղացել ժողովուրդ ենք, բայց մեզ պարտադրել են պատերազմ։ Մենք հաղթանակած ժողովուրդ ենք եւ հաղթելու ենք։ Պետք է անենք ամեն ինչ, որ հաղթանակը շուտ գա։ Ես հպարտանում եմ իմ ժողովրդով եւ բոլոր նրանցով, ովքեր այսօր պատերազմի դաշտում ամենի ճանում են իրենց կյանքի գնով հայրենիքը պաշտպանելու համար։ Փառք ու պատիվ իրենց։ Այս օրերին յուրականչուր հայ մարդ, անկախ դրանից որտեղ որ լինի, պետք է անի ամեն ինչ իր ժողովրդի համար։ Ինչ կարող է պետք է անի։ Սիրելի հետազոտներ, հայրենիքը այսօր ձեր կարիքը շատ ունի։ Ամբողջ աշխարհի հայությունը շարունակում է բազմահազարանոց ցույցերն ի աջակցություն Արցախի միջազգային ճանաչման ու խաղաղության, պահանջում պատժել Էրդողան Ալիև ռազմական հանցագործներին։ Տարբեր երկրներում տեղի ունեցող այս լայնածավալ ակցիաներին միացել են նաև օտարազգի աշխարհահռչակ դեմքեր, զորավիկ դառնալով Արցախին ու համայն հայությանը։ Զարուհի Ռշտունին է ներկայացնում։ Ամերիկահայերը հերթական բողոքի զանգվածային ցույցն են իրականացրել, որը մեկնարկել է աղոթքով եւ Նյու Յորքի Ջորջ Վաշինգտոնի անվան կամրջով արդարության երթով։ Հազարավոր հայեր եւ նրանց աջակիցները հավաքվել են Նյու Յորքում եւ Նյու Ջերսիում իրազեկելով Արցախում շարունակվող պատերազմի եւ մարդասիրական ճգնաժամի մասին։ Կանգնեցրեք Էրդողանի ահաբեկչական ռեժիմը, այսպիսի ցուցանակներով Սիրիայի բնակիչները դուրս են եկել Հալեպի փողոցներ Արցախին աջակցելու համար։ Ազիզի Եշրջանու ակցիայի մասնակիցները երթ են անցկացրել, Արցախը Հայաստան է, վերջ ցեղասպանությանը հաղթելու ենք եւ այլ վանկարկումներով։
Ֆրանսիայի մայրաքաղաք Փարիզում Էյֆելյան աշտարակի մոտ գտնվող Տրոկադերո հրապարակում շուրջ 20,000 ֆրանսահայեր եւ ֆրանսիացիներ խաղաղացույց են անցկացրել Արցախի անկախության ճանաչման պահանջով։ Ֆրանսահայերն իրենց աջակցությունն են հայտնել Ֆրանսիայի նախագահին, անթույլատրելի համարել Էրդողանի վիրավորական արտահայտությունները Մակրոնի հասցեին եւ կոչ արել ոչ միայն դատապարտել նման վիրավորանքը, այլև պատժամիջոցներ կիրառել Թուրքիայի նկատմամբ։ Աշխարհահռչակ դերասաններն ու երգիչները շարունակում են իրենց աջակցությունը հայտնել Արցախին եւ Հայաստանին։ Այս անգամ հայ եւ արցախցի ժողովրդին կոչով դիմել է հոլիվուդյան հայտնի դերասան եւ ռեժիսոր Մել Գիբսոնը։ Ես շատ մտահոգված եմ Արցախում եւ Հայաստանում տեղի ունեցող վերջին հակամարտությամբ։ Շատ հայ ընկերներ ունեմ Միացյալ Նահանգներում, որոնք ինձ պատմել են Արցախում հակամարտության սրման եւ դրա հետևանքների մասին։ Շատ եմ հարգում մեծահոգի ու հաստատակամ հայ ժողովրդին, որ հսկական դժվարությունների է բախվել։ Այս մարդկանց հնարավորությունները, ինչպես գիտենք, անսահմանափակ են։ Այս դժվար ժամանակներում աղոթում եմ ձեզ համար։ Աղոթում եմ, որ հարցին խաղաղ լուծում տրվի եւ որ գերտերությունները միջամտեն եւ ճանաչեն առկա իրավիճակը։ Հույսուն եմ, որ խաղաղության կհասնեք։ Բարեկամներս, ուժեղ եղեք, շնորհակալ ձեր արդար գործը։ Թող Աստված օրհնի ձեզ։ Զարուհի Ռշտունի, Զինուժ։ Զինուժի հատուկ թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղ գիշեր։